Մարտի 20-ին Կոմիտասի Թանգարան ինստիտուտի դահլիճում տեղի ունեցավ դասական երաժշտություն բնագավառում երգեցողություն անվանակարգում Հայաստանի Հանրապետության նախագահի 2016 թվականի երիտասարդական մրցանակի հավակնորդների երկրորդ ընտրական փուլը։ Դասական երաժշտության բնագավառում Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար մրցույթը երկու անվանակարգում էր՝ երգեցողություն և գործիքային կատարում։ Երգեցողություն անվանակարգում մրցակցությունը նախապես եղել է 21 հոգու միջև։ Եզրափակչին մասնակցելու հնարավորություն ստացել են 12-ը։ Նրանցից յուրաքանչյուրը կատարեց մեկական արիա հայկական, ռուսական և արևմտաեվրոպական օպերաներից։ Կոնսերվատորիայի շրջանավարտ Գոր Սալնազարյանը վերջերս է զորացրվել, որոշել է վերականգնել երգարվեստի ոլորտում իր գիտելիքները և մասնագիտանալ դրա մեջ։ Ճիշտն ասած, առաջին մի քանի պարապմունք նորից իմ դասախոսի մոտ գնալուց հետո ինքը ասեց, դու պետք է մասնակցես այս կոնկուրսին։ Մրցույթի կանոնների համաձայն բոլոր ստեղծագործությունները կատարվում են բնագրի լեզվով և անգիր։ Հատուկ ուշադրություն է դարձվում մասնակցի երաժշտականությանը, արտիստական ունակություններին, թեմայի ընկալմանը։ Հանձնաժողովի անդամներն արդյունքների մասին կհայտարարեն ավելի ուշ, իսկ մինչ այդ աշխատանքը քննարկման փուլում է։ Ժյուրիի կարծիքով մասնակցությունն այս մրցույթին լուրջ հեռանկարներ կարող է բացել երգիչների կյանքում։ Պետք է ասեմ, որ 100% չէ, բայց 99%-ով, ովքեր որ ստացել են մրցանակներ, թե վոկալի, թե գործակային, իրանց տեղն են գտել եվրոպական լավագույն բեմերում։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակը ֆինանսավորում է Պողոսյան հիմնադրամը, որպես մրցանակ շնորվում են Դափնեկրի վկայագիր, կրծքանշան և դրամական պարգև։ 2005 թվականից ի վեր մրցանակը շնորվում է յուրաքանչյուր տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացի 18-ից 27 տարեկան երիտասարդ կատարողներին դասական երաժշտության բնագավառի երգեցողություն և գործիքային կատարում անվանակարգերում։ Սուսաննա Պետրոսյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։